Тевшем карол шарзанагрел, паставанели палати, рекаварутсан, и нахагаи маставрапес, тетевакан, ашхатанка и сарцум. Я вышунем вор, айс темпа, вор паставанакан палате, вецел, айс темпа шарнаквелуе. Хаткапес навачумнери цесузе шарзанагрел, паставанакан депроци каяцума, воре баваканин лурч, институционал карулца паставанакан амаинкум, я вартен воре лорд. Тогарком не спецсасад, шерджана вартнери, воронк становен паставане, паставанакан гордунек чан автонаги, ев мутхтепи паставанучун, мианешана гордунумем, ев фузун масел вор петучуне шате каре ворун паставанучан каяцун гаястану, вочмен вор пес, асадакучан хамар анражешт ми маснаги тучун, ал наев вор пес марткан цилавункнери паштпанучан каре ворадуин ирешхик. Յուրաքանչյուր նոր գործընկեր ձեռք ելնելիս, իրոք դա շատ են կարևորում. Ավելին ասեմ, ի տարբերություն մեզ եւ մի շարք այլ գործընկերների, մեր նոր գործընկերները, ապագա գործընկերները, իրենք փաստաբանական դպրոց են ունեցել. Եվ իսկ փաստաբանական դպրոցում իրենք կարիք են ունեցել նաեւ հանուն դասընթացավարների միջոցով ծանոթանալ փաստաբանական գործնության առաջվող այն խորտուբորդ խնդիրներին, դրա հետ կապված որոշակի լուծումներ գտնել, ամենակարևորը ծանոթանալ մեր վարկածի էթիկայի կանոններին. Որը շատ կարևոր է։ Եվ կարծում եմ, որ հենց իրենց ներմուծման, իրենց, ասես ասած, ոտնամուտով, այլ ավելի կբարելավեր մեր փաստաբանության, փաստաբանական ծառայությունների որակը։ Գերման մեջ ճամփոփված էր ամենակարևորը սկզբունքներից, առաջինը դա բարեխղճությունն էր, և երկրորդը դա ազնվությունը, իմ կարծիքով փաստաբանների համար դրանք երկու կարևոր արժեքներ են, որոնցով պետք է առաջնորդվեն փաստաբանները։ Այստեղ այսօրվա միջոցառմանը ներկա էր նաև Ֆրանսիայի փաստաբանների բալի նախագահ, ով մի հետաքրքիր դիտարկում արեց այդ երթման տեքստի վերաբերյալ և նշեց, որ պետք է նաև անկախություն է նշվի երթման մեջ, և ես համարում եմ, որ դա շատ ճիշտ է, և պետք է նաև անկախացումը համարվի որպես բաղադրիչ երթման տեքստի մեջ։ Նաև հաջորդ ուրեմն մասը կապված էր փաստաբանական գաղտնիքի պահպանմանը, ինչպես կրկին նշվեց, փաստաբանական գաղտնիքի, որ մենք մեր մեջ կրում ենք, դա ոչ թե մեր գաղտնիքներն են, այլ մեր վստահողների գաղտնիքներն են, հետևաբար մենք պետք է կարողանանք այդ գաղտնիքները պահել։